որ հեղափոխության պահապան այդ տղաներից մեկին ծեծի ենթարկելու ժամանակ մեքենայի մեջ պատգամավոր է եղել եւ այդ պատգամավորը որևէ օգնություն ցույց չի տվել։ Ձեր անունը շրջանառում սա որքանով է համապատասխանում իրականությանը, թե ոչ արդյոք այդ միջադեպի ժամանակ դուք մեքենայի մեջից հետևել եք իրադարձությանը։ Ես երբևիցե որևիցե տեղ հեղափոխության պահապանների հետ որևիցե խնջույքի, որևիցե մեքենայի մեջ չեմ եղել, տեսել եմ նմանատիպ հրապարակում եւ այդ հրապարակման հետ կապված իմ փաստաբանները հայց են նախապատրաստում եւ դիմելու եմ դատարան եւ վստահ եմ, որ կհաղթեմ, որտեւ այդ օրը այդ ժամին ես կնոջս հետ եղել եմ քաղաքում քայլելիս։ Ռուսալեզու վրացական լրատվամիջոցներից մեկին օրերս հարցազրույց էիք դուք տվել, որտեղ նշել էիք Իգոր Կուրպոտովի, եթե չեմ ազգանը չեմ հիշում, հա, նշել էիք, որ կառավարությունը 50%-ով կոմպենսացրել է կոմունալ վճարները, սակայն այդպիսի որոշում գրեթե մենք չենք գտնում, արդյոք սա համապատասխանում իրականությանը, ապատեղեկատվություն չի ճար։ Հենց գրեթե բառը կհանեք ձեր հարցի մեջից, այսինքն կճշտեք ինչի մասին է խոսքը, մենք դրա մասին կխոսենք, լավ, հենց կճշտեք խոսեք, ես չեմ պատրաստվում մեկնաբանել ամեն մեկի ասածը, ձեզի նկատի չունեմ, բնականը ես գիտեմ դա ով է ասել, այդ թեմա շրջանառության մեջ գցել, ամեն մեկի ասած ես չեմ պատրաստվում մեկնաբանել եւ կոչ եմ անում ձեզ բոլորիդ նման մարդկանց խոսքերի վրա չհիմնվել։ Պարզաբանյան, տեսեք, ես հարցողում եմ նրա համար, որպեսզի դուք պարզաբանեք եւ ես իմ պարզաբանումը սա է։ Նման հարցի հետ կապված թող հետաքրքրվեմ, ճշտեմ, իսկ որևի տարբեր մարդկանց ասացները ես պարտավոր չեմ, առավելևս իմ իմացած մարդու, որը որ գցել է դաշնանության մեջ, ես առ եմ համարում իր հետ կապված որևիցե բան մեկնաբանել։ Պարոն Սիմոնյան, Վարդավաճ Հայաստանի ղեկավար Դավիթ Ծառուկյանն ասում էր օրեր առաջ, որ սով է լինելու եւ ՀՀԿ ներկայացուցիչներն էլ ասում են, թողելով կորոնավիրուսի եւ բոլոր սոցիալ-տնտեսական խնդիրները, իշխանությունը պայքարում է բոլորով գցվել են պայքարի ընդգրկված Ծառուկյանի եւ ես կարծում եմ պարոն Ծառուկյանին շատ բաներ սխալ են զեկուցում, իսկ ինքը իր ամառանոցում կարելի ասել իրականությունից բավականին հեռու է եւ մի գուցե իրեն նամակներ գրող երթումներով մարդկանց մոտ կամ այն մարդկանց մոտ, ում ինքը կամ իր աշխատակիցները վախեցնում են աշխատանքից ազատելու վտանգով, մի գուցե իրանց մոտ կարող է սով սկսվել, ես դա չեմ բացառում, բայց Հայաստանի Հանրապետությունում սով չի եղել ու չի լինելու եւ շատ շուտով այդ դիսկուրսը, որը որ քաղաքական դիսկուրսը, որը որ կառուցված է միայն կորոնավիրուսի վրա, որը որ ես համարում եմ անընդունելի եւ համենայն դեպս շատ սխալ աշխատելավոչ, հա, այդ բանի վրա քաղաքական դիսկուրս կառուցելը, կարծում եմ շատ շուտով կավարտվի եւ ես ձեզ խնդրում եմ 2-3 ամիսան, չգիտեմ ինչքան ժամանակ է անցել, այդ հարցը հիշենք եւ կտակ պարոն Ծառուկյանին, ասեք, բա սով է սկսվում այդ հոստացված սովը։ Պարոն Սիմոնյան, Միքայել Մինասյանի հայտարարությանը նաև կխնդրեի արձագանքեք, նա դիմել էր Էդմոն Մարությանին, որի հետ մշտապես կապվում են իրենց եւ ասում են, որ իրենք համագործակցում են եւ ասել էր, որ ի տարբերություն իրեն, Հրայր Թովմասյանը եւ սահմանադրական դատարանի մյուս դատավորները չտրվեցին շանտաժի, չվախեցան խելագարի սպառնալիքներից եւ ես կարծում եմ պարոն Մարությանը պետք է արձագանքի, այլ ոչ թե ես։ Ես ընդհանրապես միտք չունեմ խառնվել այդ երկու անձի բաց կամ փակ որևիցե նամակագրության մեջ։ Ես համենայն դեպս նման առիթ եւ պատճառ չեմ տեսնում իրանց գործը, թող իրենք պարզեն, թե որն է ավելի սկզբից եղել, ով ա ում պրոյեկտ է եղել կամ եղել ա կամ չի եղել։ Ես կարծացի նաեւ տեսա, որ ինքը պատրաստակամություն է հայտնել, ինքը լինել է Մարությանի պրոյեկտը, ինձ համար նաեւ զավեշ տալի էր, որ
Միքայել Մինասյանը բարգավաճ Հայաստանին որպես ընդդիմություն էր դիտում եւ որպես ընդդիմություն էր հրճակում եւ ձգվում դեպի բարգավաճ Հայաստան։ Ձեզ համար էլ ի՞նչ ասեմ, զավեշտ է, ես այնպես բան ասացի, խնդրում եմ մի անգամ չընդհատեք։ Ես համարում եմ, որ դա զավեշտ է եւ նման արտահայտություններ անել առնվազն ի ցույց են դնում այն իրավիճակը, որը որ որի մեջ ենք գտնվում։ Քանի ընկերություն կա, որը որ հանձնված է կառավարման, համակարգ գոյություն ունի, իներցիա գոյություն ունի, բայց այն բանը, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական կամք է եղել հեղափոխությունից հետո եւ ընտրակաշարք որևիցե մեկին չի թույլատրվել բաժանել եւ ոստիկանությունը կամ որևիցե իրավապահ դրան աջակցի, դա փաստ է։ Եվ թերևս այսքանը, ես զարմանում եմ, որ նման բանի մասին մենք նույնիսկ Հայաստանի հարցական քաղաքացիները ամեն ինչ շատ լավ գիտեն։ Ով ինչա բաժան է, եփա բաժան է, որ ընտրությունը կեղծած է եղել, որ ընտրությունը կեղծած չի եղել։ Բոլորը գիտեն, իշխանությունը գործելու համար, որը որ հաճախ այդ մեղադրանքը հնչում է, գործելու համար իրավական փաստի կարիք ունի։ Այսինքն ես կարող եմ հրապարակային, դուք էլ նույնպես կարող եք ասել ինչ-որ տեղեկություններ, բայց գործելու համար իրավական փաստ է հարկավոր եւ տեսեք, մենք մի քանի օր առաջ այստեղ զրուցում էինք հանրապետականի հետ կապված ընտրակերծարարության մեխանիզմների մասին, այսօր նաև վարչապետը հնչեցրեց դրա հետ կապված տեղեկություն, որը չեմ բացառում, որ որևիցե ձևով մենք շատ մոտ ապագայում նաև քրական գործ ենք տեսնում։ Իմ ասածը դրիվ այլ համատեքստում է, տեսեք, ԲՀԿ-ն առանց ընտրակաշարքի 103,000 ձայն ստացել, չէ՞, մոտավորապես 103,000 ձայն է ստացել։ Հիմա ես մենք ասում եք այդ քաղաքական ուժը պետք է ջնջվի քաղաքականաշտից, եւ երկրորդ ընդդիմադիր խոշոր քաղաքական ուժն է, եւ այդքան ո՞նց ենք պատկերացնում այդ ջնջել քաղաքականությունը։ Պատկերացման հետ կապված վարչապետը շատ հստակ ասեց։ Ասաց, որ այն մարդիկ, ովքեր որ նման ձևով են շարժվել, իրենք քաղաքական դաշտում անելիք չունեն, եւ ձեր ասած ԲՀԿ-ն ընդամենը ամիսներ առաջ 2018 թվականի ընտրություններից 17 թվականի ազգային ժողովի ընտրությունից ստացել է 435,000, 4 անգամ ավելի շատ։ Այսինքն պատասխանը ինքնին ակնհայտ է դառնում, այն ժամանակ ինչպես է եղել, հետո ինչպես է եղել։ Իսկ մնացածի հետ կապված արձագանքը։ Բայց այս քաղաքական դաշտից մյուսներին բացառելու ուջնջելով մենք դե գիտեք ինչ, ինքա վարչապետը որպես քաղաքացի ինքա նշեց, որ ինքը որ ոչ թե որպես վարչապետ է ասում, այլ որպես քաղաքացի ասում, ինքը այդ կարծիք ունի եւ ես կիսում եմ իր հետ այդ կարծիքը եւ վստահ եմ բոլոր այն մարդիկ, որոնք որ հեղափոխության արժեքները կրում են, միանշանակ եւ համաձայն են վարչապետի այդ կարծիքի հետ։ Սիմոնյան, վարակագիններ կան իշխանական պատգամավորների շրջանում, այդ թվում նաև ժողովի նախագահություն տեստ հանձնել եք եւ առհասարակ ինչպես եք պատկերացնում, որ աշխատասները չեն կարող մտահոգվել շարունակել այսպես։ Նախ եւ առաջ ես առիթից օգտվելով ապակինում եմ մաղթում իմ գործընկեր Վահե Ֆիաջանին եւ մնացած մեր բոլոր գործընկերներին, որոնք որ այսօր վարակվել են։ Ինչ վերաբերում է իմ տեստ հանձնելուն, ես հաճախակի ռապիդ տեստով եմ ինքս ինձ ստուգում, ինչպես նաեւ ընդհանրապես կարելի ասել օրեր առաջ PCR տեստը կոչվում, ավելի լուրջ տեստ եմ հանձնել, փառք Աստծո, որևիցե խնդիր չկա։ Իսկ ինչ վերաբերում է հետագա աշխատանքներին, կարծում եմ կախված իրավիճակից մենք որևից ինչ-որ լուծում կգտնենք, հասկանանք թե։ Ինչ չեք պատկացնում բոլորին տեստավորը, պատգամավորը։ Դե գիտեք ինչ է խնդիրը, որ դու կարող ես վարակագիր լինել եւ տեստավորումը այդ պահին ճիշտ է, ինչ-որ վարակը ինչ-որ ժամանակահատված ունի, երբ որ ինքը ակտիվ ֆազայում է գտնվում եւ դու հանդիսանում ես վարակագիր։
եւ այդ ակտիվ, այսինքն մենք կարող ենք այսօր տեստավորել եւ ինձ մոտ միայն վաղը պայմանականորեն ի հայտ գան, այսինքն վիրուսը սկսի տարածվել, այսինքն այդ նշանակում մենք պետք է ամեն օր տեստավորում անենք, որը կարծում եմ անհնար է։ Սիմոնյանը հայտնի դարձավ, որ Գագիկ Ծառուկյանը, Արթուր Վանեցյանը եւ Հոյդա ներկայացուցիչը հանդիպել են։ Մյուս կողմից գիտենք, որ փոխվեց Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը եւ նա այժմ ազատության մեջ է այս պահին։ Ընդհանուր առմամբ դուք ինչ եք կարծում, լայն կոնսոլիդացիա արդյոք կարող է այս անձանց միջև տեղի ունենալ եւ դա արդյոք կարող է բերել այնպիսի հետևանքների, որ իսկապես ռեալ իշխանափոխության վտանգ լինի։ Ինչ քաղաքական դիակների կոնսոլիդացիա չի ուղղվում։ Ձեր նշած բոլոր ուժերը քաղաքական դիակ են այսօր։ Եվ ասենք մտահոգվել, միակ մտահոգությունս այն է, որը կարծում եմ իմ մոտ ավելի շատ բարոյական մտահոգություն է, իրենց մոտ ռեալ մտահոգություն պետք է լինի, դա ժողովրդի զայրույթն է։ Ժողովրդի զայրույթն է, որը որ չի կարող այլևս հանդուրժի, որ իրեն, չգիտեմ, գժի տեղ դնեն կամ փորձեն կրկին անգամ խաբել, այսինքն այնպես դեմքերը փոխում են, նույն մարդիկ դեմքը փոխած գալիս են, ասում են, «Վայ, բայց մենք հիմա կոնսոլիդացել ենք, ի՞նչ, ասենք, այ կոնսոլիդացեք»։ Նաև անհանգստացնում է մեկ այլ բանը, որ անդիմադիր դաշտը իրենք լցնում են իրենցով, լցնում են թողի հաշվին, հա, լցնում են իրենցով եւ չեն թողնում, որ նորմալ անդիմադիր ուժեր, որոնք անցալի հետ որևիցե կապ չեն ունեցել, ուղակի կամ միջնորդավորված կայանան։ Իրանք վնասում են ավելի շատ ընդդիմադիր դաշտին, թույլ չտալով